Դժվար է խոսել քաղբանտարկյալների մասին, որովհետև ամեն խոսք կարող է լինել ֆորմալ։ Դու ասեցիր, գնացիր, իսկ այս մարդիկ շարունակում են անազատության մեջ մնալ բանտերում։ Սա է այսօրվա իրականությունը, սա է այսօրվա Հայաստանը, ցավոք սրտի։ Հուսադրողը երևի նա է, որ մենք բոլորս գիտենք, որ իրանք ուժեղ մարդիկ են բոլորը և չեն կոտրվի։ Հուսադրողը նաև նա է, որ արդարությունը մի օր պետք է վերադառնա մեր երկիր։ Ես շատ եմ ուզում, որ գալիք 2026 տարին լինի հենց այդ արդարության տարին։